Թե իմ թե մեր ողջ երիտասարդության, որոնց այստեղ տեսնում եք, սեփական, այսպես ասում եք, շնորհակալություն հայտնելու ցանկությունը, որովհետև իրականում պատմական պատմությունը կարծես իր շրջապտույտի մեջ է մտել, հենց նույն ազգի ներկայացուցիչներից մեկը, որ ժամանակին ասում էր, թե ոչ մեկ չի հիշում սեղասպանության մասին, այսօր հենց այդ նույն ազգի բարձրագույն իշխանական մարմինը ընդունեց այս պատմական փաստը, և սա պատմության առաջ բավականին մեծ քայլ էր։ Պես որ մենք բոլորս այստեղ հավաքվել ենք շնորհակալություն հայտնելու, ի սրտե շնորհակալություն հայտնելու թե Գերմանիայի ազգին, թե նրա վերին իշխանությանը պատմական փաստը վերականգնելու համար։ Ձեր կարծիքով ինչ-որ մի բան կհոգա այս որոշումը միջազգային ճանաչման։ Ինձ թվում է նման քայլերը միանշանակ ուղղված են հայ ցեղասպանության պատմական իրականության միջազգային ճանաչմանը և հաստատմանը միանշանակ։ Հիմա խնդրում եմ բոլորս որպես շնորհակալություն, բոլորս մի համառ կերպով ծափահարում ենք Գերմանիայի իշխանությունների և ժողովրդի։ Այո։ Բարձր, բարձր։ Ես համոզված եմ, որ կփոխի, որովհետև իրենք բարձրացանեցին և ճանաչեցին շատ կարևոր մի հիմնահարց այս մանավանդ այս դարված իրավիճակում, դա եւս մի անգամ ցույց տվեց, որ որոշ միջազգային հանրությունում գոյություն ունի արդարացում կոչվածը։ Եթե նման կերպ արվեն մյուս երկիները, կարծում եմ, որ հաստատ մենք շոշափելի արդյունք կունենանք։ Սա նաև դաս եղավ Թուրքիայի, ինչու՞ չէ նաև Ադրբեջանի համար, որ նման հզոր տերությունները ճանաչում են հայոց ցեղասպանությունը և կոչում են իրենց անունով։ Իսկ ձեր կարծիքով հենց Թուրքիայի դիրքորոշման մեջ ինչ-որ մի բան կարող է փոխվել։ Դիրքորոշման մեջ չեմ կարող ասել, որ կարող է որևէ բան փոխվել, բայց միջազգային հանրության ճնշումը և իրենց կարծիքի արտահայտումը հաստատ մի օր շոշափելի արդյունքի կգա։ Իրենց տեսակետը իրենք մենք արդեն գիտենք, որ չեն ընդունում այդ ամենը, բայց նման օրինակ հարցերի ճանաչման միջոցով, նման խոշոր երկրների ճանաչման միջոցով, կարծում եմ, մի օր մենք կհասնենք արդյունքի շոշափելի։ Thank you.